Ինչ վերաբերում է Գերագույն հոգևոր խորհրդի նիստը այլ երկրում անցկացնելու։ Ի դեպ, սա նորություն չի, առաջին անգամ չի։ Փաստեր կան։ Նույն Շատ վաղ է տեղի ունեցել։ Չէ, ասեմ ձեզ ինչի։ Կահիրեում։ Ասեմ ձեզ ինչի։ Ասեմ ձեզ ինչի։ Որովհետև շատ վաղ որ ասում ենք տեղի ունեցել, որտեվ անցնող տասնամյակներին որևէ մեկը չէր պատկերացնի, որ Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի տարածքը կասպատակեն հարյուրավոր ԱԱԾ-ականներ։ Որևէ մեկի մտքով չէր անցնի, որ քահանայի ժողովը, որի նախագահողը Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանն էր, վաղուց հայտարարված, որ տեղի է ունենալու Մայրաթոռում, եւ հենց այդ օրը հարյուրավոր քահանաների մասնակցությամբ ժողովին կարող է ԱԱԾ-ականները գան Միքայել արքեպիսկոպոսին բերման ենթարկելու համար։ Որևէ մեկի մտքով չի անցել, որ անցնող տասնամյակներին կարող է հարյուրավոր ոստիկանների, բարձրաստիճան ոստիկանների, երեկ էլ ներքին գործերի նախարարին անունով եմ ասում, ԱԱԾ-ականների ուղեկցությամբ եպիսկոպոսների տեղաշարժ կարող է լինել։ Որևէ մեկի մտքով չէր անցնի, որ կարող է ինչ-որ դատավոր մի օրվա մեջ Նիկոլ Փաշինյանի հրահանգով, սահմանադրություն խախտելով, օրենք խախտելով, բարոյական բոլոր նորմերը խախտելով, որոշում կայացնի, վարչական որոշում կայացնի ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինման դեմ։ Եվ բնականաբար հոգևոր գերագույն խորհրդի այդ նիստը ցանկացած մակարդակով՝ եպիսկոպոսաց ժողով, ազգային հոգևոր ժողով, կարող է տեղի ունենալ այլ վայրում։ Ի դեպ, մի բան նորից ու նորից քաղաքացիական պայմանագրի բրիֆինգին ի պատասխան։ Վեհարանը այնտեղ է, որտեղ վեհափառն է։ Վեհարանն այնտեղ է, որտեղ վեհափառն է։ Աստված մի արասցե, սրանց խելագարության աստիճանը այնպիսին է, որ չես կարող բացառել։ Վեհափառը վաղը հայտնվի ԱԱՑ մեկուսարանում, դա է վեհարանը։ Ինչ վերաբերում է Եզրա Սրբազանին, սիրելի գործընկերներ, ես առիթ ունեցել եմ շատ հանգամանալից, թղթով, գրիչով, փաստաթղթերով ներկայացնել, որ այսօր փալաց են սարքել ազգային անվտանգության ծառայությունը, կեղծիք են թույլ տվել ամենախայտառակ ձևի, կեղծ փաստաթուղթ են հրապարակել, Civic.am-ում հրապարակել։ ԱԱՑ-ին հարցում եմ անում, ասում ԱԱՑ, այն նամակը, որ Civic.am ուղարկել ես, մի օրինակը տուր ինձ։ Ասում է, չեմ կարա, դիմեք Civic.am-ին։ Ասում եմ, ԱԱՑ, դու որ ասում ես գաղտնազերծվել են գործակալներ, դու հրապարակում ես իբր մեկը, մնացած գաղտնազերծված գործակալների այդ բլանկները տրամադրի ինձ։ Տակը գրում եմ, ես տիրապետում եմ գաղտնիության թույլտվությանը։ Տակը գրում եմ իմ հարցերին պատասխանի կետ առ կետ։ Ասում եմ, մի հոգու ես հրապարակել, մյուս գաղտնազերծվածները, գաղտնիները չեմ ասում, տուր ինձ, որպես ազգային ժողովի պատգամավոր։ Գիտեք ինչ է պատասխանել ԱԱՑ-ն։ Հղում է տալիս տեղեկատվության ազատության մասին օրենքի 9-րդ կետի վրա, այդ օրենքից դուք շատ եք օգտվում, գործընկերներ, որով ասում է, թե ինչ տեղեկություն կարելի է տալ, ինչ տեղեկություն կարելի է չտալ։ Էսա, էս վիճակի են բերել ազգային անվտանգության ծառայությունը։ Այսօր աշխատանքային քննարկում ունենք ազգային անվտանգության ծառայության ներկայացուցիչների հետ մեր հանձնաժողովում, օրենքի նախագիծ են բերել, բայց մեկ էլ ասում ես, գնաս, որ ինչ։ Մեկը մի հատ զանգով, մի հատ հանձնարարությամբ կարող է ամենախայտառակ կեղծիքը թույլ տա ԱԱՑ-ը։